Նախ ուզում եմ կարճ արձագանքեմ, հետո հարցս։ Ինչ վերաբերում է պարգևավճարներին, հետեւյալ առաջարկը ունեմ։ Ես առաջարկում եմ յուրաքանչյուրին Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, հրավիրում եմ այն պարգևավճարները, որ մենք ստացել ենք, մենք ամբողջությամբ ուղղել ենք սոցիալական ծրագրերին, բայց ոչ թե կամերաների ներկայությամբ մի քանի կիլո կոնֆետ գնում ենք եւ ընտանիքներին բաժանում ենք եւ փիառվելու խնդիր ունենք, այլ իրապես գետնի վրա գործ ենք անում։ Դա ես կրկնում եմ, ինչ ասում եմ, հիմնավոր եմ ասում, ոչ թե ձեր նման, պարոն Փաշինյան, մեկապարանոց հայտարարություններ եք անում Ծառայություն դահլիճում։ փող ստանալու։ Միգուցե դա սեփական փորձից եք ասում։ Ես եւ իմ գործընկերները ծրարով փող երբեք չենք ստացել եւ չենք պատրաստվում ստանալ որևիցե մեկից։ Եվ ես իմ հարցին իմ հարցն եմ ուզում ձեզ ուղղել։ Չի փոխվել։ Ես կարծում եմ, որ եկեղեցին եւ պետությունը անջատեն եւ պետությունը չպետք է խառնվի եկեղեցու գործերին։ Ասած իմ տեսակետը չի։ Պարոն Փաշինյան, սա ձեր հայտարարությունն է եկեղեցու հետ կապված։ Դուք հետեւյալ հայտարարությունն եք անում, որ պետությունն ու եկեղեցին անջատեն։ Բայց անմիջապես դրանից հետո, չգիտեմ, ամիսներ կամ տարիներ հետո դուք հրավիրում եք ձեր ամառանոց կարգալույծ հոգևորականների, ստորագրում եք մի փաստաթուղթ, որտեղ գրված է ձեր անուն ազգանունը եւ վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ուղիղ խառնվելով եկեղեցու ներքին գործերին, որը Սահմանադրության 17-րդ եւ 18-րդ հոդված գոյություն ունի, եւ 17 եւ 18-րդ հոդվածները հստակ ամրագրում է այն դրույթը, որի մասին ես խոսեցի։ Դուք ուղիղ միջամտություն եք իրականացրել եկեղեցու ներքին գործերին, որը որ օրենքի խախտում է։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի։ Նման վերջացնեմ խոսքս, նման օրինախախտմամբ եք պատկերացնում հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Համ ասում եք մերկապարանոց, համ էլ բան եք ասում, որ իրոք մերկապարանոց է, այդ մարդիկ կարգալույծ չեն։ Բա։ Տեսաք ինչ է։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանիելյան։ Եթե նախկինում իմ ասած հայտարարությունները ամբողջական մեջ բերեք, դրա ունի շարունակություն, որ եկեղեցին էլ չպետք է խառնվի պետության գործերին։ Հիմա մենք իմանում ենք, այդ թվում բարենորոգման օրակարգի միացած հոգևորականներից, որ խորանները դարձվել են հակապետական գործունեության հարթակներ եւ այս դեպքում մի հատ էլ նախընտրական քարոզչություն են անում, մի հատ էլ որոշում են, թե առաջիկա ընտրություններում ինչ գործունեություն պետք է ծավալեն, բայց մենք չենք ենթադրել, որ եկեղեցուն պետք է ղեկավարվի ԿԳԲ-ի գործակալների կողմից։ Այնտեղ, որտեղ կա պետության անվտանգության շահը, պետությունը պետք է ռեակցիա տա։ Եվ էլ չեմ ասում, հետաքրքիր է։ Այն ժամանակ, որ ես ինչ որ մի բան ասել եմ, այդ ինչ որ մի բան նաև հասցեագրված ուղերձ է, չէ՞ եղել։ Բայց իրանք չեն հիշում իմ ասածը։ Դա նաև ապացույցն է, որ ինչ մենք երազել ենք, որ զբաղվենք ինչ որ ձևով եկեղեցով, չենք երազել։ Հենց ընդհակառակը չենք երազել։ Բայց ի՞նչ է նշանակում կաթողից կոչվածը զոհված եղբայր ունեցող քահանային կանչի, ասի գնա, հազար ներողություն, ներողություն եմ, ասի գնա մորդ վերցրու, գնացեք կառավարության դեմը ցույց արեք։ Էս ում պահվածք է։ Էս դուրս պրծուկի պահվածք է։ Ինչ կամ եկեղեցին, ձեր ասած մարդիկ ինչ կապ ունեն եկեղեցու հետ։ Եկեղեցին, առաջին եկեղեցու գլուխը մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, իսկ եկեղեցին ժողովրդով է եկեղեցին։ Այդ ձեր ասած մարդիկ են եկեղեցի, գնացեք մի հատ պատարագները կիրակնօրյա նայեք։ Իրեք հոգով պատարագներ են տեղի ունենում Հայաստանյան առաքելական Սուրբ Եկեղեցուն համատարած տասնյակ տարիներով։ Դա ոչ մեկին չի անհանգստացնում։ Այսինքն հոգևորականները առանձին բացառություններով վերցած, ովքեր կարեցել են համայնք ձևավորել, իսկ նրանք, ովքեր կարեցել են համայնք ձևավորվել, հիմա հերթով կարգալույծ են արվում, որովհետև ոնց ձեր շուրջ մարդ կա հավաքված։ Հայաստանի ժողովուրդը դուրս է մղված եկեղեցին։ Եկեղեցու իրական շահառուն, ում համար եկեղեցին ստեղծված է, դուրս է մղված։ Ձեր ասած մարդիկ կապ չունեն եկեղեցու հետ։ Իրենք իրավունք չունեն եկեղեցու անունից խոսալ։ Իրավունք չունեն, որովհետև իրանք Հայաստանի Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու բոլոր կանոններով վաղուց իրանք հոգևորական չեն ընդհանրապես։ Եկեղեցու անունից հանդես գալու եւ ես ասել եմ ձեր նշած անձի ոչ մի որոշում, ոչ մի որոշում չի ճանաչվելու Հայաստանի Հանրապետության կողմից։ Ոչ մի։ Հեն ոսկեպարի եկեղեցուց ինչ կա, դրան էլ անդրադարձեք։ Արձագանք։ Ասեք դրա մասին։ Իսկ կարող եք մի հարցի անկեղծ պատասխանել, ակնկալում եմ։ Ես բոլոր հարցերին անկեղծ եմ։ Իսկ ձեր շուրջը հավաքված տիրադավ եպիսկոպոսները ինչ կենսագրություն ունեն եւ նախկինում դուք մոռացել եք այն որակումները, որ տալիս եք այդ մարդկանց հասցեին։ Ես կարող եմ ձեզ տրամադրել բոլոր այն նյութերը, որոնք որ նախկինում դուք ասում եք այդ մարդկանց հասցեին։ Հիմա ձեր միջոցով են այդ մարդիկ բարենորոգվելու եւ բարեկարգվելու։ Եւ ինչ վերաբերվում է նրան, որ եկեղեցուների, ես բազմաթիվ պատարագների եմ մասնակցել եւ խնդիր չի ունեցել եկեղեցին։ Իսկ ձեր պարագայում դուք վարչական ռեսուրսի չարաշահմամբ, դա շատ ակնհայտ է։ Դուք վարչական ռեսուրսի չարաշահմամբ մարդկանց ստիպողաբար հիվանդանոցից հանելով, հիվանդանոցից հիվանդ մարդուն հիվանդանոցից հանելով բերում եք պատարագի։ Էս էլ ձեր շուրջ, ձեր կողքը հավաքված եկեղեցականի իրական պատկերը ես ձեզ ցույց տամ։ Ուրեմն այս Ես ում ասում եմ, նա պիտի ընտրվի։ Առավոտյան արդեն ոչնչացրեց Սուրբ Հոգին իրեն։ Նույն պարլամենտում ոչնչացվեց եւ դա Աստծո հրաշքն է։ Այս հոգևորականն է ձեր շուրջը, պարոն Փաշինյան։ Այս հոգևորականը, որ ասում է Վազգեն Սարգսյանի գնդակահարությունը, դա Աստծո հրաշք է։ Ձեր ուխտ երթին է այս հոգևորականը մասնակցում։ Մեր պատարագներին չի մասնակցում, դուք խոսում եք բարենորոգումից։ Լուրջ եք ասում, սրա միջոցով եք բարեփոխումներ անելու, թե ձեր բնորոշմամբ Բենտլի Սամոյի։ Տիրադավը ձեր տեր եւ փրկիչ Կտրիչ Ներսիսյանն է։ Սկսենք դրանից։ Երկրորդը, այն մարդիկ, ովքեր բարենորոգման օրակարգին միանում են, այդ մարդիկ ընդունում են իրենց մեղքը, այսօր այդ թվում ես, այսօրվա վիճակի համար, եւ ապաշխարությունը, մեղքերի թողությունը, մեղքերի քավությունը քրիստոնեության հենասյուներից մեկն է, հենասյուներից մեկը։ Եւ առանց դրա ընդհանրապես չկա քրիստոնեություն։ Գոյություն չի կարող գոյություն ունենալ քրիստոնյա։ Լռություն լավ, պարոն Դանիելյան, ինչի եք տեղից խոսում։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու պատարագի կարգում կա մեղքերի թողության կարգ եւ նրանք, ովքեր դրա կարիքը ունեն, անցնում են այդ մեղքերի թողության կարգի միջով։ Ենթադրում եմ, որ դուք եւ ձեր շրջապատը չունեք դրա կարիքը, ինչի կապակցությամբ ձեզ շնորհավորում եմ։